Հայաստանի տարբեր համայնքներում նախորդային թիմ ընտրություններ էին, հանրապետության ուշադրությունն առավելապես կենտրոնացած էր կապան խոշորացված համայնքի ընտրությունների վրա։ Ընտրությունն էլ երկու քաղաքական ուժերի՝ Շանթ Դաշինգ ազգայնական կուսակցության և քաղաքացիական պայմանագիր կուսակցության միջև էր։ Կապան քաղաքի և հարակից 38 համայնքների բնակիչները զգալի տարբերությամբ նախապատվությունը տվեցին Շանթ Դաշինգին, որի նախընտրական ցուցակը գլխավորում էր Կապանի գործող համայնքապետ Գևորգ Փարսյանը։ Այս հաղթանակով վերականգնվեց արդարությունը, արդարության հաղթանակն են անարդարության նկատմամբ, ճշմարտության հաղթանակն էր կեղծիքի նկատմամբ, ուստի նկատմամբ։ Այո, արժանապատվության հաղթանակ էր այս հաղթանակը, ես հենց եմ կոչում։ Փարսյանի օգտին քվեարկեց համայնքի ընտրություններին մասնակցած 20,087 քաղաքացիների ճնշող մեծամասնությունը, 13,962-ը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որի ցուցակը գլխավորում էր Դավիթ Դանիելյանը, ստացավ 5,791 ձայն, գյուղական որոշ համայնքներում էլ քաղաքացիական պայմանագիրը 0 կամ 1 քվե ստացավ։ Կապանի ընտրությունները մեծ հաշվով ստվերել էին Տավուշի և Լոռու մարզի որոշ համայնքներում անցկացվող ընտրությունները։ Նիկոլ Փաշինյանի հարազատ Իջևանում ձայների բացարձակ մեծամասնությամբ հաղթեց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, իշխող ուժի օգտին քվեարկել է 10,003 մարդ։ Լոռու մարզի Ստեփանավան համայնքում ևս իշխող ուժը ստացավ առավելագույն քվեն, քաղաքացիական պայմանագրի օգտին քվեարկել է 4,004 մարդ։